Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Լեռնային Ղարաբաղի հետ սահմանին դրսևորած արկածախնդրությունը պետք է հստակ պատասխան տրվի եւ համարժեք քայլեր կատարվեն, կարծում է Հայոց Ցեղասպանության Թանգարան ինստիտուտի տնօրեն Հայկ Դեմոյանը։ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պետք է հանդես գան համատեղ հայտարարությամբ, որտեղ հստակ պետք է արձանագրվի, թե որն է մեր անելիքները եւ ինչ ենք մենք պատրաստ անելու։ Ադրբեջանական կողմը պետք է պատիժ կրի դրա համար։ Առայժմ մենք չենք հնչեցել, կարծում եմ, որ մոտակա օրերին առիթը կլինի, որպիսի հակառակ կողմը թշնամին երբեք չհասկանա, չընկալի, որ մենք անպատասխան ենք թողնելու։